جنی ویکیان سویدا های تاترون خروشتان شوغ نشنالور دم کریتس مکا سویدا کان میمتیان جلوور تکان ارتیست الوستا سه هسرکای نیخیونه ابیسامو میتیان نشوم مبیت درستانی زرندیان یوتانسون یف به مگان گرتونه یوتیان اسنامیاکا ոչ ոք այնքան հայ չէ բեմում, որքան գուրգեն։ Եվ խելացի է դա, որովհետև առավելագույն չափով գերազանց է արվեստը, երբ բխում է արվեստագետի տոհմական տվյալներից։ Գուրգենը սովորականից դուրս մի արվեստագետ է, լինի մեզանում կամ մեզանից հեռու, և արվեստի մարդը, այո, սակայն հայ արվեստի։ Այսպես է բնորոշել Ջանիբեկյանին Վահրամ Փափազյանը։ Հանրապետության թատրոնների ներկայացուցիչները յուրովի են արտահայտում իրենց ջերմ սերը հոբելյարի նկատմամբ։